Ուրեմն քիչ առաջ մեզ տեղեկացրեցին ոստիկանության կողմից, որ դատախազության ինչ-որ ներկայացուցիչ պատրաստ է մեր ներկայացուցիչներին ընդունել ընդունարանում առանց դրամիջոցների, թույլ տվեք չծիծաղեմ։ Ուրեմն ինչու եմ ասում դա։ Սա ձև չի շփման, որևէ ձևով էս մարդիկ երես առ երես հանդիպելու դժվարություն ունեն։ Որևէ պաշտոնյա առաջին հերթին կոչում ունի և պատասխանատվություն իրեն իր կյանքը ապահովող քաղաքացիների գումարներից ստացած, այսպես ասած հասույթով ապահովելով հանդերձ ձեր քաղաքացիներին պատասխան տալու։ Ես էլ բարոյականության մասին չեմ խոսում, խոսում եմ զուտ այն գործառնական բաժնի մասին, որը յուրաքանչյուր պաշտոնյայի պարտականությունն ու պատասխանատվությունն է ընդունարանում հանդիպելու մեր ներկայացուցիչներին։ Շատ շնորհակալություն, որ ընդունարանում հանդիպելու եք մեր ներկայացուցիչներին։ Այսպես թե այնպես ընդունարանում ենք, որ ձեր հանձնվել, այնպես որ ձեր կարիք այնտեղ չկա։ Այսօրվա ընդունարանը ես հրապարակն է և ընդունողը մենք ենք։ Հետևաբար վերստին կրկնում եմ, եթե դուք պաշտոնյայի ծառայողի զգացումը, պարտականության դիտակցությունը ունեք, ուրեմն վարիչեք և պատասխան տվեք այն հարցերին, որոնք այստեղ արձակվել և ներկայացվել են։ Երկրորդը, այս գործերը ուղղակի ուղղված են Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին, ասոցիացիայի ինքն է, և առաջին հերթին իրեն են ուղղված, և բնականաբար վերջում նաև դրա մեկնաբանությունը կտրվի, և մենք սպասում ենք իրեն գալու, ներկայացնելու, խոսելու, ինչ է կատարվել անցյալ տարի հոկտեմբերի 30-ից հետո, և եթե նորից են կրկնում, այդ գործը կարճվել է մեզ ներկայացնում, թե ինչ հիմքերով է կարճվել, և եթե շարունակում է, ինչ կարգավիճակում է գտնվում։ Վերստին կրկնում եմ, Նիկոլ Փաշինյան, Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը զբաղեցնողը, հանցագործության հանցակիցը, որովհետև իր իսկ խոսքերով, հակադրման խոսքերով, ինքը մասնակից է եղել Արցախի Հանրապետության մեր քույրերի և եղբայրների էթնիկ զտման կամ իր տարերով ցեղասպանությանը։ Մասնակից, հանցակից։ Դրա գնահատականը տվել է նաև իր արգոց նախարարը Արարատ Միրզոյանը Մակում, որի ժխտումը կամ հերքումը կատարվել է Թշնամի պետության հանցագործ ղեկավարի ներկայացուցիչ կողմից, հղում կատարելով Նիկոլ Փաշինյանի խոսքերին։